Նախկին պատգամավոր Արշակ Սադոյանը երկիրը ճգնաժամից դուրս բերելու ծրագիր ունի։ Նա այն անվանել է «Ասկ» և ներկայացրել է Սերժ Սարգսյանին և Ռաֆի Հովանեսյանին։ Պարոն Սադոյանը կառուցվածքային փոփոխություններ է ակնկալում, թե օրենսդիր, թե գործադիր մարմնում։ Նա չի մոռացել նաև Սփյուռքի գործոնը։ Սփյուռքը չի կարելի նայել որպես միայն կտուկով, այլ պետք է մասնակից դարձնել։ Իր ծրագիրը պարոն Սադոյանը դեռ 2 տարի առաջ է ներկայացրել Սերժ Սարգսյանին սեղմագրերով, իսկ Ռաֆի Հովանեսյանին այն փոխանցել է 3, սակայն չի հասցրել մանրամասն ներկայացնել իր առաջարկը։ Մի շաբաթից ավել է արդեն 8 օր է հացադուլի մեջ է։ Եվ դա երևում է, չի ասի, որ մտածելու վրա էական ազդեցություններ թողե, բայց երևում է արդեն։ Իր ծրագրի դիմաց Արշակ Սադոյանը թե Սերժ Սարգսյանից և թե Ռաֆի Հովանեսյանից ոչինչ չի ակնկալում, ասում է ամեն ինչ անում է հանուն Հայաստանի և հաշվի առնելով Ռաֆի Հովանեսյանի անցած ուղին, հենց նրան է տեսնում իր ծրագրի ղեկին ու առաջարկում է դուրս գալ հացադուլից։ Հանուն այդ գործընթացի հանուն 10 միլիոն հայության մի ամբողջություն դարձնելու, եթե հայրենասերը գնալ այդ քայլին մի կողմ դնելով անձնական բոլոր այսպես ասած հարցեր, պահանջել, որպեսզի գործող իշխանությունները, հանրապետական կուսակցությունը, Սերժ Սարգսյանը համաձայնվեն այդ ծրագրին։ Մարիաննա Գալստյան, Կարեն Չիլինգարյան, IPF։